Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Վախ, ինչ լավ խոսեց Դավիթը, միշտ տենց բարձր մնա, չկոտրեք», գրում են հեռուստադիտողները։ Էս սերիալի համ ու հոտը երկու Դավիթներն են։ Արդեն կախվածություն ունեմ էս կինոյից, անհամբեր հաջորդ սերիային եմ սպասում, բոլորը լավն են՝ Լեոն, Դավիթը, Վովան, Գրիշան, Հունանը, Ավոն, պապիկը։ Լեան ու Լեոն սիրուն զույգ են, իրենց սիրային խաղին եմ սպասում որպես զույգ։ Մարդ մեծատառով, տաղանդավոր դերասան, կարևորը աստվածաբան և Տիրոջ զավակ, Աստված շատ օրհնի իրեն, գրում են հեռուստադիտողները։ Դավիթ Հակոբյանը շատ լավ խոհարար է, էնպես հավեսով է ուտելիք պատրաստում, ես այդ տեսարանները շատ եմ սիրում, այնքան սեր ու ջերմություն կա այդ ամենի մեջ։ Ավոն վտանգավոր խաղերի մեջ է, այ թե Հունանը կիմանա։ Դավիթ պապին ու երեք թոռները շատ լավն են, իհարկե՝ տղա թոռները։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Երկու հզորագույն բռնցքամարտիկներ դուրս են գալու իրար դեմ։ Ախր երկուսն էլ հեչ նման չեն բռնցքամարտիկի, բա իրենց կառուցվածքը։